ճիշտ պլայ ուղի ջանդա մենա խաղաղությունը փողոցների ջրահեռացումը գյուղը ապահովված է գազով ասենք գազով ճրողային գազով ամեն ինչը այն փողոցների ջրահեռացումը խաղաղները ջերմ են բանի ջրուղի կանալիզացիան է դա պրոբլեմը կա բայց ունենք էլի կանես չի որ չկա մենակ ասա խաղությունների մեր թորներս արոքերով կա հա դրություն է այգին կարողանում եք ջրել հա ինչի դժվարություն էլ լինում ոչի ջրում ենք մենակ խաղությունը լի մեր երեխեք սասալը մը գնացնում մեզ իսկ հիմնականում ես հասկացա գեղատնտեսությամբ զբաղվում բնակիչները կարողանում եք ապրանքի իրացնել թե այ այ դա դժվար խաղուստալի արին կոպեկ գնացինք Իսկ գույքահարկի հետ կապված, ասում են գույքահարկից ազատել են գյուղացիներին, այնտեղ խնդիր կա թե չէ։ Չէ, դեռ բան գույքին չունի։ Վճարում եք, հա։ Այո, չէ։ Բոլոր հարկերն են վճարում եք։ Հնարավոր չի չվճարել։ Հա։ Առանց վճարելու ով կամ ազատ։ Կանց խեղդ են կառնել։ Շնորհակալություն։